Ջավախքում 90-ականներին եւ դրանից հետո ծնված սերունդը բախտ է ունեցել ականատես լինել իրենց դատերից ժառանգված ամենագեղեցիկ ավանդույթների՝ բրդից թել, թելից էլ ասեղնագործություններ, զարդանախշեր, կարպետներ ու գուլպաներ ստանալու գործընթացին։ Մեր այսօրվա հերոսը Սուսաննա Կարապետյանը եւս իր տատից է սովորել ասեղնագործել, շուղերով ու հելունով գործել, հետակայում էլ նաեւ կարել։ Տիկնիկները Սուսաննայի համար մանեկեններ էին, որոնց համար նա ամեն օր մի նոր շոր էր կարում։ Մինչ դպրոցն ավարտելը հարուստ զգեստապահարանով այդ տիկնիկները նրանից անբաժան էին։ Դպրոցն ավարտելուց հետո էլ դերձակ մոդելավորողի մասնագիտությունն ընտրեց ու այսօրը շարունակում է զգեստներ կարել, բայց արդեն ոչ թե տիկնիկների, այլ մարդկանց համար։ Դիզայնի հանդեպ հետաքրքրությունը դեռ մանկուց էր, երբ որ փոքր էի, տիկնիկների համար էի շորեր կարում։ Հետո մեծ հասակում արդեն հասկացա, որ մասնագիտությամբ լինելու եմ դիզայներ։ Երբ որ գնացի համալսարան, սպասելիքներս արդարացված էին, և պատկերացումներս արդարացված էին։ Սովորելուց հետո, անմիջապես հետո ընդունվել եմ աշխատանքի տերամշակութային կենտրոնում։ Այնտեղ մեծ փորձ եմ ձեռք բերել աշխատելով տարազների հետ։ Ասում է, որ մոդելինգն ու նորաձևության աշխարհը երբեք չեն դադարի հետաքրքրել իրեն։ Սուսաննան կարծում է, որ ինչպես յուրաքանչյուր մասնագիտությունում, այս դեպքում ևս անընդհատ պետք է կատարելագործվել։ Երևանում սովորել ու աշխատելուց հետո Սուսաննան այժմ հայրենիք է վերադարձել, Ջավախք, չի բացառում, որ հետագայում էլ կմնա ու կշարունակի աշխատել հենց այստեղ։ Մի քանի ամիս առաջ վերադարձա հայրենի Ջավախք, սպասելիքներս մեջ չէին, բայց այժմ չեմ դժգոհում։ Սուսաննայի կարծիքով հաջողության ամենառաջնային գրավականը սերն է դեպի այն գործը, որ նա անում է։ Մեկ բան է, ինչ որ բան անում ես պարզապես գումար աշխատելու համար, մեկ այլ բան է, երբ անում ես նախ եւ առաջ, որովհետեւ սիրում ես այդ գործը եւ առանց դրա չես պատկերացնում քո առօրյան։ Երբ որ աշխատում էի Տեյրան կենտրոնում, այնտեղ շատ բարդ էր, քանի որ զարդանախշերը հայկական շատ են եւ պետք է ճիշտ ընտրեինք ամեն համազգեստին իր զարդանախշը, քանի որ ունեմ մեծ աշխատանքային փորձ, իմ համար դժվարություններ չի առաջացել տարբեր բարձությամբ շորերի հետ։ Յուրաքանչյուր մարդ պետք է զբաղվի նրանով, ինչն ամենաշատն է սիրում, պետք է լինի իր ճիշտ տեղում, իսկ շահողը էլի մենք ենք, հասարակությունը, սպառողը, որն այս դեպքում ավելի գոհ ու ինքնաբավ կլինի։